Տատս միշտ հավաքում էր պարունը, միշտ հավաքում էր թորներին կողքը, պարուն, հետաքրքիր է, տատկիս անունը ուրիշ էր, բայց այստեղ անձնագրում գրել են պարուն, անունը, պարուն և Նիկոլայ Ղևոնդյանները։ Ու մի հետաքրքիր պատմություն եմ հիշում, փոքր էի, պապիս հետ գաղթելուց մի անգամ, 3 անգամ գաղթել են, բայց այդ մի անգամ գաղթելուց պատմում է, որ խումբը շատ մեծ էր, երեխաներ կային, ու գիշերով էինք գաղթում, ցերեկները պահկվում էինք, գիշերով ճանապարհ էինք ընկնում, ու այդ ճանապարհ տանողը թույլ չէր տալիս, որ ձայն դուրս գա, որ երեխան լացերնում, ասում էր խեղդեք երեխային, կամ գցեք արաքսը, կամ դրեք ինչ-որ քարերի մեջ, որովհետև եթե հանկարծ թուրքերը լսեին ինչ-որ ձայն, կգային բոլորին կկոտորեին, այսինքն մեկի զոհը փրկում էր շատ-շատ մարդկանց, ու ջուր չկար ճանապարհին, դա Նախիջևանի շրջանն է, մի քիչ ջուրը սակավ է, խմելու ջուրը, մարդիկ ասում են առվի ջրերն էին խմում կեղտոտ, իսկ ես չէի ուզում խմեի այդ ջրից, ու ասում են հիշում եմ մի տեղ հասանք, որտեղ ջուրը մաքուր էր, ես սկսեցի շատ խմել այդ ջրից, ու ուռեցի, հիմա չեն կարողանում ինձ ճանապարհ տանել, նստել եմ, ասում է գետ ինչ եմ կարողանում շարժվել, ինչ անենք, ինչ ենք, չի կարող սպասել այդ գաղթի այդ խումբը, չի կարող սպասել, ստիպված ասում է ձեռքերիս մատանիները հանեցի, տվեցի պապիկիտ, ասեցի դուք գնացեք, իմ պատճառով հոյի ժողովրդը չի նստելու այստեղ, ու ասում է ոնց եղավ, մատանիներից մեկը ընկավ հողի մեջ, գիշերա, մութա, ու գնացին, ասում է պապը այդ խմբի հետ գնաց, հիմա ես ասում եմ, մտածում եմ նստած, վախը հիմա թուրքերը առոլ տգալու են, ինձ գտնելու են, ոնց են սպանելու, ինձ ինչ են անելու, ասում է այդ վախը սրտումս ձեռքով էլ այդ ընգած մատանին է ման գալիս էլի, որը գետիներ են գեղողերի մեջ, այդ վախից ասում է, այդ մատանին գտնելուց, որ շոշափեցի գտա, մի անգամից թեթևացա ու ասում է վազեցի հետևներից, վազեցի գնացի հասա ասման գաղթի այդ խմբին։